Քվեարկության արդյունքները հետևյալն են. Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 103-ը. Քվեատուփում առկա էր 103 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 2-ը. Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 64, դեմ 37. Այսպիսով ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Իշխան Սաղաթելյանը. Պարոն Սաղաթելյան, համեցեք. Պարոն Սաղաթելյան, զբաղեցեք ձեր տեղը և կարող եք խոսքով հանդես գալ։ Համբորձանք։ Շնորհակալություն, նախ սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում Հայաստան դաշինքին քվեարկած շուրջ 270,000 քաղաքացիներին, դուք մեզ տվել եք մանդատ, մենք պարտավոր ենք ազգային ժողովում լիարժեք ներկայացնել ձեզ։ Շնորհակալ եմ նաև Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր մասնակցել են ընտրություններին, բայց մեզ չեն քվեարկել, մենք ներկայացնելու ենք նաև իրենց շահերը։ Ազգային ժողովի պատգամավորը առաջնորդվում է իր խղճով և համոզմունքներով։ Իմ խիղճը ինձ թելադրում է, որ մտահոգ լինեմ երկրում ստեղծված իրավիճակով, չհամակերպվել այն վիճակին, որ գոյություն ունի, և իմ համոզմունքն է, որ երկիրը ունի բազմաթիվ խնդիրներ և մարտահրավերներ, որոնք պետք է հաղթահարվեն։ Ես պատրաստ եմ լուրջ աշխատանքի և ներկայացնելու եմ ժողովրդի ձայնը խորհրդարանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան։